Գաղափարը մեր մոտ եկավ մեր սկայակումբը, մեր առջև խնդիր էր դրված ինչ-որ սոցիալական ձեռնարկության ծրագիր անել։ Այդ ծրագրերի ցանկներ էլի խմբով սկսեցինք քննարկել, թե ինչ կարելի անել, ինչ ծրագրեր կարելի է մտածել։ Արդյունքում մի գաղափարներից մեկը եղավ հենց սա, որ կարելի է ֆոտոստուդիա բացել, որտեղ կարող ենք նկարներ անել, այս ստացված հասույթը օգտագործել սոցիալական խնդիր լուծելու համար։ Իհարկե, մինչև հիմա էլ շատ-շատերը կարող չիմանան դրա մասին, որ ինքը սոցիալական կոմպոնենտ ունի իր մեջ, բայց մեր հենց կայքը, որ բացել ենք, հենց ամենաառաջին մեր նկարագրությունը դա եղել ու մեր յուրաքանչյուր post-ի հետ միաժամանակ հիշեցնում ենք, որ այս հասույթը ծառայելու է անապահով երեխաներին ինչ-որ ամառային ժամանց կազմակերպելու համար։ Ու ճիշտ է, հենց ամենաառաջի արդյունքը մի քիչ էլ է դա, քանի որ առաջին տարին այդ հասույթի առումով շատ մեծ չէր, չկարողացանք շատ երեխաների հովանավորել, բայց հուսով ենք հետո ավելի շարունակական կլինի ու ավելի տարածում կգտնի, էլի։ Դե սկզբում բոլորի մեջ կար այն վախը, որ դե Թալինում է, Երևանից հեռու է, չի գործի, նույնիսկ մեր մեջ կար նույնիսկ այդ վախը, բայց հենց արդեն սկսեցինք գործել, արդեն մենք էլ մտանք գործի մեջ ու սկսեցինք աշխատել։ Այս ազգայինի պահպանությունն է, այս մերն է, հենց մեր հիմքերից եկած մուշ ու սասունն է, որ մենք սանով կարանք պահպանենք էդ, արդեն այդ ժամանակը անցավ։ Իսկ հիմա արդեն մարդկանց մոտ նաև կա այն բանը, որ ուրիշները արդեն սայթերում ասենք ասած ունեն իրանց նկարներ, ինչի մենք էլ չունենանք, ու այդպես հիմա արդեն ավելի զարգացավ։ Եվ այս արդեն